ականատես լինել դիտարժան խաղի։ Խաղը կենտրոնից սկսում է բանանցը և մի անգամից առաջ են նետվում։ Ու մի անգամից երկու ֆուտբոլիստ խոտած ածքին, իդեպ դրանցից երկուսը նա խփել է հենց բանանցին։ Հիմա Փյունիկը անկյունային է իրացնում, փոխանցում, հարված, փրկում է իրավիճակը Արամ Հայրապետյանը, շատ վտանգավոր հարված էր և հիմա երկրորդ տեմպով է զարգանում գրոհը, բայց այսպիսի ցուցանիշի շատ քիչ ֆուտբոլիստներ են հասել Հայաստանի առաջնությունում։ Բանանցն է գրոհում և այստեղ ինչ կլինի, մրցավարը չի նշանակում, 11 մետրանոց կարականին լուրջ է այս պահին ու տեսնենք, թե ինչպես այս ամենին կդիմագրավի Փյունիկը։ Հիմա շատ գեղեցիկ փոխանցում և չի կարողանում ուժեղ փոխանցում առաջ Ջոկովիչը ստանում է գնդակը և հարվածում, չինը չի կարողանում կրկնել փոխանցում։ Հիմա շատ լավ տեսավ Արմեն բանանցը ավելի ակտիվ էր գրոհում։ Հիմա նորից փոխանցում, Տուգանային հրապարակում խառը իրավիճակ է, սակայն Գոր Մանուկյանը հասնում է գնդակին։ Այո, հարված է կատարում դարպասին, բավականին վտանգավոր։ Տեսնենք ինչ կստացվի Փյունիկի այս գրոհից, բավականին լավ են տեղաշարժվում, հարված խաղընկերներ։ Այո, հարվածում է, հարվածը շատ ուժեղ էր, հետ է մղում Արամ Հայրապետյանը մեծ ծողությունների մասին ու առաջ պոկվում, հիմա Վահագն Այվազյանն է աջ եզրում, տարբերակ ունի Ջոկովիչին, սակայն կենտրոն է փոխացում, կուասի հարված շատ վտանգավոր հարկով փորձում է շրջանցել, խաղընկերն է հասնում փոխօգնության և հիմա ազատվում է, կարողանա հարվածել, ոչ, փոխանցում է, սակայն Փյունիկցիները չհեզոքացնում են այս վտանգը, շարունակվում է գրոհը, Վահագն Այվազյանը հարվածեց, բանանցի գրոհի փորձը չի հաջողվում և հիմա Փյունիկն է գնդակով, Էրիկ Վարդանյան փոխանցում է հետ, հարված Արթուր Քարտաշյան, սակայն բանանցի պաշտպանները գնդակի դեմը փակում են, Ալիկ Առաքելյանն է այժմ գնդակով, փորձում է շրջանցել, բայց նաև միանում խաղանկերներին Ռումյան Հովսեփյան, Կրասիչ և Այվազյանը փրկում է գնդակը, փոխանցում, լավ փոխանցում էր, սակայն նորից Ասլանյան, լավ նկատեց Սերոբ Գրիգորյանին, փոխանցում պետք էր, փոխանցում կա։ Գրագետ է գործում Փյունիկը պաշտպանվելիս, բայց Հակոբ Հակոբյանը կարողանում է առաջարվել, փոխանցում, շատ վտանգավոր փոխանցում էր և հարվածն էլ կատարեց, դա Նենադ Ինյասն էր, սակայն Փյունիկի ֆուտբոլիստին հաջողվեց փակել գնդակի ընթացքը, շատ լավ Վահագն Այվազյանն է հասնում և ընդհատում գրոհը, նորից Փյունիկն է գնդակով, կարող է վտանգավոր ստացվել, հարված և գոլ, գոլ, շատ լավ օգտագործեց այս պահը Պետրոս Ավետիսյանը, ընդամենը մի փոքր ազատություն ստացավ և շատ հաջող հարված կատարեց, ոչ ուժեղ, բայց շատ դիպուկ ու հաշիվը բացված է, Փյունիկը առաջ է անցնում հաշվի մեջ, Պետրոս Ավետիսյան, Փյունիկի ամենատաղանդավոր ֆուտբոլիստներից մեկը, ու սա սառը ցնցուղ է նաև Արամ Ոսկանյանի համար, նա պատրաստում էր փոփոխություն կատարել, բայց հիմա իր թիմը շատ ավելի մեծ ջանքեր պետք է գործադրի, որ և բանանցն է հիմա շատ ակտիվ գրում, Ջոկովիչ, հարվածը մի փոք Սիբոկ Վասի, արագ տեղաշարժում են առաջ, փոխանցում, Գյոզալյանն է ընդունում գնդակը, ընդանում է եզր և փոխանցում, Կրասիչ, Հովսեփյան, հարված, գոլ, բանանցը հավասարեցնում է հաշիվը, շատ լավ գրոց ձեռնարկեցին և Ռումյան Հովսեփյանը այս պահը կարողացավ շատ լավ օգտագործել, պետք է նշել նաև Կրասիչի շատ տեղին փոխանցումը, նա կարող էր նաև փորձել հարված կատարել, սակայն նկատեց և գնդակը թողեց Հովսեփյանին, իսկ վերջինիս հարվածը շատ դիպուկ էր, 1-1 հաշիվը հավասարվում է, բանանցի մարզադաշտում հնչում է հաղթական երաշտություն,
բայց իհարկե հաղթանակին դեռ շատ կա, խաղը էլ ավելի է թեժանում եւ հիմա տեսնում ենք երկու թիմերն էլ Պատրավետիսյանը Նորիս Նարեկ Ասլանյան կարելի է նաև հարվածել, հարվածը հետևում շատ վտանգավոր էր, բայց մի փոքր բարձր հեղինակը դեպ Ռումյան Հովսեփյանի համար սա երրորդ գնդակն էր ընթացիկ առաջնությունում ու եւ բանացը հիմա կարող է նորից վտանգավոր պաս ստեղծել, տեսեք, շատ լավ փոխանցում հարված Ուգանային հրապարակում փոխանցումը հետևում է, ով կհասնի գնդակին հարվածը հետևում Սակայն Արամ Հայրապետյանը տիրում է գնդակին, իսկ հիմա Արաք Հակագրո, տեսեք, ինչպիսի ազատություն ունի այժմ Վալմերսոնը, առաջ է շարժվում, փոխանցում Ղուկաս Պողոսյան հարված եւ մի փոքր շեղ էր։ Շանցի 4 ֆուտբոլիստը փոխանցման սպասում Տուգանային հրապարակում, բայց Այվազյանը հարվածում է եւ Գոր Մանուկյանին մեծ դժվարությամբ է հաջողվում գնդակը դուրս վեց։ Արթուր Միրանյան փոխանցում նորից Պետրոս Ավետիսյան լավ փոխանցում է, բայց հասցնում է Բանաստ է նորից գրոհում, այստեղ փորձում է գնդակին հասնել Նորար Գյոզալյանը, շրջանցել է պետք, փորձում է դա անել եւ հարվածում է, սակայն Սուր Անկյունից գնդակ հեռանալ վերջին հորիզոնականից Արամ Լորեսյանն է գնդակով առաջ շարժվում Փոխանցում Ռումյան Հովսեփյան հարված շատ վտանգավոր հարված է շատ վտանգավոր է փոխանցում կենտրոն սակայն հարվածը թույլ է ստացվում հետևել այսպեսի հանդեպման վտանգավոր է հիմա Պետրոս Ավետիսյան փոխանցում է նորից տանում է հարվածը լեպետ շատ բարձր է ստացվում հարվածը դրո Քարտաշյանը բայց ժամանակավորապես այստեղ Ղուկաս Պողոսյանն է շրջանցել է պետք չի կարողանում երևի Փոխանցում ուշացած է, սակայն այո, այդպես էլ կա եւ մրցավարի Սուլիչը լցվում է, չափազանց լարված այս հանդիպումը ավարտված է